Հայաստանում յուրաքանչյուր 4-րդ բուժաշխատողը նույնիսկ չգիտի, որ մարդու պապիլոմավիրուսն է 90% դեպքերում արգանդի պարանոցի քաղցկեղ առաջացնում, պարզել է Հերացի վերլուծականի հարցումը։ Հետազոտությունն իրականացրել են 20 հիվանդանոցի մոտ 350 աշխատակիցների շրջանում։ Վարակի իրազեկման միջազգային օրվա կապակցությամբ հատուկ ուսումնասիրել նաև ուսուցիչների տեղեկացվածությունն առողջական այդ խնդրին ու դրա կանխարգելիչ պատվաստմանը, որովհետև դպրոցահասակ աղջիկների իմունիզացիայի ծրագիրը տարիներ առաջ երկրում բավական աղմուկով ընդունվեց։ Շատերը դեռ կասկածով են վերաբերվում տվյալ պատվաստմանը, բայց նկատելի ավելացել են նաև մեկ սրսկումով քաղցկեղի տվյալ տեսակից ապահովագրվողների թիվը։ Վիճակագրությունն են ներկայացնում քննարկումը կազմակերպած բժշկական համալսարանում։ Եթե 2017-18-ին մենք ունենք ընդամենը 8% պատվաստումային ընդգրկվածություն, ապա այս տարի հասել է անցյալ տարի արդեն 48%։ Սա բավականին դրական միտում է, որի արդյունքները մենք կտեսնենք 20 եւ ավելի տարիներ հետո, որ այս պատվաստված աղջիկ երեխաները հետագայում չեն ունենա այն խնդիրը, որ ունեն հիմա մեր ավելի մեծ բնակչությունը կանայք։ Այժմ միջին է երկրում տարեկան արգանդի քաղցկեղի 260 նոր դեպք է գրանցվում։ Հիվանդության տվյալ տեսակը մեր կանանց մոտ տարածվածությամբ երրորդն է այն դեպքում, երբ աշխարհը վաղուց վակցինացիայի է անցել, ասում է Մերի Տեր-Ստեփանյանը։ Տեղում պարզեց ամբողջ դահլիճում ինքը ներառյալ ընդամենը 6-7 անձ էր պատվաստված վիրուսի դեմ։ HPV-ն 15 քաղցկեղածին շտամ ունի, բուհում սովորած գիտելիքներով է կիսվում ապագա բժիշկ Միլենան։ Մարդու պապիլոմավիրուսը առավելապես սեռական ճանապարհով փոխանցվող վիրուս է, որ առաջացնում է քաղցկեղներ տարբեր օրգան համակարգերում, շնչառական ուղիներում, բերանապանային ու սեռական օրգանների քաղցկեղներ կարող է առաջացնել։ Կարևոր է պատվաստումն իրականացվի մինչև սեռական ակտիվացում, այսինքն մինչև սեռական կյանքով ապրելը, մաքսիմում նկայություն տվյալ վիրուսի հանդեպ ձևավորելու նպատակով։ Պապիլոմավիրուսի դեմ պատվաստումը Հայաստանում իրականացվում է 13-14 տարեկան աղջիկների շրջանում մեկ տեղաչափով։ Վակցինացիան ավելի շուտ ներդրած եվրոպական մի շարք երկրներ Շվեդիան, Դանիան, Անգլիան արդեն հայտարարել են տվյալ տիպի քաղցկեղի ռիսկը կտրուկ նվազեցնելու մասին։ Իմունիզացիայի օգնությամբ են խնդիրը փորձում լուծել նաև իր հայրենիքում, պատմում է բժշկականի շրի լանկացի ուսանողը։ In Sri Lanka, the HPV human papillomavirus. Շրի Լանկայում մարդու պապիլոմավիրուսի պատճառով երկրում մինչև 2017 թվականը ունեինք արգանդի պարանոցի քաղցկեղի տարեկան մինչև 2000 նոր դեպք։ Որոշվեց ներդնել իմունիզացիայի ազգային ծրագիր, որի շրջանակում դպրոցահասակ աղջիկները անվճար պատվաստվում են։ Ընդգրկվածությունը շուտով կարծում եմ կմոտենա 90%-ի։ Օրվա մյուս բանախոսները տեղում եւ հեռավար կապի միջոցով ուսանողներին ու հանդիպման եկած բուժաշխատողներին ներկայացրին պապիլոմավիրուսի սքրինինգ ծրագրից միջև բացահայտումներ կապված սիրտ-անոթային հիվանդության հետ։ Հերմինե Բաղդասարյան, Արման Թովմասյան, լուրեր։